Հիմնականում հիասթափությունը Ռուսաստանի նկատմամբ ինչից է հիմա գալիս, չէ՞, ասում են, բա ռուսական զորքերը Ղարաբաղում էին եւ ինչի Ղարաբաղը չպահեցին։ Ճիշտ է, չէ՞։ Եվ սա իսկապես ստեղծում է մի վիճակ, երբ ասենց հայ ժողովուրդը, որը միշտ լավ վերաբերմունք ուներ Ռուսաստանի նկատմամբ, այդ հարցը ինքը իրեն տալիս է եւ այս իշխանությունը փորձում է թունավորել ուղղակի մեր ժողովրդին, որ այդ նայեք, ռուսները այդ պարտավորությունը ունեին եւ այդ պարտավորությունը չկատարեցին։ Եւ դրա պատճառով կորցրեցինք Արցախը։ Նայեք, ես փորձեմ մեկ անգամ մի երկու տարի առաջ այդ բացատրությունը տվել եմ, բայց փորձեմ հիմա միգուցե ինձ ավելի մանրամասնորեն անդրադարձ ունենամ այս շատ զգայուն հարցին։ Ընդհանրապես կոնֆլիկտների նման կարգի թեժ վիճակում կոնֆլիկտների լուծումը կա, ունի երկու մոդել։ Մեկը, երբ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի որոշմամբ որոշում է կայացնում պարտադրել խաղաղությանը։ Մտցնում է զորք, երկու կողմին անջատում են իրարից եւ հաստատում են խաղաղություն երաշխիքներով։ Սա կոչվում է պարտադրված խաղաղություն։ Սա այն է, ինչ արել են Բալկաններում, այն է, ինչ արել են, օրինակ, Բոսնիա Հերցեգովինայի ձևավորման ժամանակ։ Կա մեկ ուրիշ մոդել, երբ կողմերին համոզում են, որ պետք է կաղնել, եւ կողմերի համաձայնությամբ տեղադրվում են խաղաղապահ ուժեր։ Կրկնեմ, կողմերի համաձայնությամբ։ Այն, ինչ կատարվեց 20 թվականին Ղարաբաղում, դա հենց այս մոդելն էր։ Հայտարարության տակ ստորագրել է եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը, եւ Ռուսաստանի նախագահը։ Սա մի մոդել էր, որը Ռուսաստանի նախագահի շատ ակտիվ միջամտությամբ ինքը, այո, ճնշում գործադրել է, բայց դա չի եղել պարտադրանք։ Սա ավելի շատ եղել է ասենց քաղաքական ճնշում մի երկրի ղեկավարի կողմից, որը ունի հեղինակություն եւ այդ երկիրը ունի հզոր պոտենցիալ պրոցեսների վրա ազդելու։ Բայց այնուամենայնիվ մոդելը եղել է հետեւյալը. կողմերը համաձայնվել են այդ խաղաղության բանաձևին, այդ զինադադարի բանաձևին։ Եվ Ղարաբաղի կարգավիճակը, եթե հիշում եք, այդտեղ չէր քննարկվում, համարվում էր, որ հետագայում պետք է այդ հարցը քննարկվի։ Հիմա այդ մոդելը եւս աշխատող մոդել էր։ Եթե Հայաստանը մեկ տարի անց, երկու տարի անց Պրագայում, կոպիտ ասած, չթռներ այդ մոդելից։ Հայաստանը ուղղակի թռել է այդ մոդելից եւ ամբողջ այդ կոնստրուկցիան, որը այդ զինադադարը, այդ խաղաղությունը պահում է, փլուզել է։ Հենց Հայաստանը ճանաչեց Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, ինչ վիճակ ստեղծվեց։ Ղարաբաղը Ադրբեջանի համար դառնում է սեպարատիստական միավոր, պաշտպանական բանակը Ղարաբաղի դառնում է գրեթե ահաբեկչական ստորաբաժանումներ, բոլոր հետևանքներով։ Եվ սա անել, թռնել այդ մոդելից եւ մեղադրել ռուսական կողմից, թե ռուսական կողմը ինչի Ղարաբաղը չի պահել, ու թռել այդ կոնֆլիկտից այն երկիրը, Հայաստանը, որը իր հենց անվտանգության հայեցակարգով հայտարարել էր, որ ինքը երաշխիքն է, երաշխավորն է Արցախի անկախության, անվտանգության երաշխավորն է ըստ էության։ Հիմա մոդելը սա է։ Եվ այս մոդելը չտեսնել եւ այս ամենը, ասենց ասենք, փաթաթել Ռուսաստանի գլխին, ուղղակի սա նշանակում է մեկ բան, մարդիկ չունեն ամոթի զգացողություն, սա մեկ կողմ դրած։ Բայց դու ստեղծում ես մի շատ շատ վտանգավոր եւ տարօրինակ վիճակ, փոքր երկիր լինելով դու ցույց ես տալիս, որ դու վստահելի գործընկեր չես ընդհանրապես, որ դու կարող ես մի բան պայմանավորվել, մեկ տարի հետո լրիվ ուրիշ բան անել, մեկ տարի հետո լրիվ ուրիշ բան անել, փոքր երկրի համար նման կարգի վարքագիծը ուղղակի սպառնալիք է այդ փոքր երկրի անվտանգությանը։ Հասկացաք, Այստեղից է գալիս նաև մեր ժողովրդի մոտ այդ անվստահությունը։ Ես 10 տարի շփումներ եմ ունեցել Ռուսաստանի ղեկավարության հետ, ավելի շուտ, ավելի 10 տարի նախագահ եւ 1 տարի վարչապետ։ Կարող եմ ասել հետեւյալը. չի եղել մեկ պայմանավորվածություն, որը մենք ձեռք ենք բերել Ռուսաստանի, օրինակ, նախագահի հետ եւ որը չի կատարվել։ Չի եղել նման բան։ Եվ եթե ինչ որ բան չեն արել, մի հատ հարց տանք, իսկ ինչու չեն արել։ Իսկ մենք մեր մասով արել ենք։ Իսկ միգուցե երբ որ հայտարարում ենք, որ այդ սարի վրա 9 ամիս ձուն ա դրած, ինչի՞ պիտի այդ սարի համար մենք պայքարենք։ Իսկ այդ սարի համար ուրիշը պետք է գա քո տեղ պայքարի։ Այդպես միջազգային հարաբերություններում հարաբերությունները չեն աշխատում։ Հասկանալի է, թե ոչ, ես